Նման բան կարող է տեղի ունենալ միայն Հայաստանում, առանց այն էլ մարդկային խիստ սահմանափակ ռեսուրս ունեցող երկրի բանակում մի կողմից երիտասարդները պարտադիր զինվորական ծառայության են զորակոչվում, մյուս կողմից անհասկանալի, սակայն շատերի համար հասկանալի օրական մի քանի զինվոր է սպանվում իրենց իսկ հրամանատարների և ծառայակիցների կողմից։ Ըստ հայկական լրատվամիջոցների, Հայաստանի պաշտպանության նախարարության այն զորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքի կացարանում հայտնաբերվել են նշված մարտական դիրքում մարտական հերթապահություն իրականացնող նույն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայողներ 19-ամյա շարքայիններ Գոր Սահակյանի, Լևոն Հարությունյանի և Մուրադ Մուրադյանի դիերը հրազենային վնասվածքներով։ Հայկական կողմը, ինչպես հաճախ էր անում, այսինքն հայ զինվորների մահվան մեջ մեղադրում էր ադրբջանցի զինծառայողներին, այս անգամ էլ ցանկանում էր նույն կերպ վարվել։ Սակայն հետո պարզվել է, որ հայ զինծառայողներին սպանել է իրենց իսկ ծառայեկիցը։ Այն, որ երեք հայ զինծառայողներին սպանել է ծառայեկիցը, հայտարել է նաև Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը։ Ըստ նախարարի բացարձակ կեղծ է սոցիալական ցանցերով տարածված տեղեկությունը, թե Հայաստանի զինված ուժերի երեք զինծառայողների մահը ադրբեջանական կողմի դիվերսիոն ներթափանցման հետևանք է։ Ըստ Արմլուրի, արդեն քրեական գործ է հարուցվել, սպանության պատճառը բացահայտվել է, սպանության մեջ կասկածյալը ձերբակալվել։ Պարզվել է, որ Զանգեզուրի, որը հայերը վերանվանել են Սյունիք զորամասերից մեկում, երեք ժամկետային զինծառայողների սպանության կասկածանքով ձերբակալված ժամկետային զինծառայող ԱՀ-ն նախնական տեղեկություններով իրապահաներին հայտնել է, որ զորամասում մի զինվորի գումար է պարտք եղել, ինչի համար իր ինքնասիրությունը ոտնահարել են։ Ըստ զինվորին, այդ պարտքի ու ինքնասպանությանը կպնելու դեպքից տեղյակ են եղել Դոմիկում գտնվող երեք ժամկետային զինծառայողները։ Արդյունքում օգոստոսի 19-ի գիշերը ինքը գնացել է Դոմիկ, որ սպանի անձամբ այն զինվորին, որին պարտք է եղել ու իր ինքնասպանությանը կպել է։ Սակայն նա այնտեղ չի եղել ու սպանել է այդ երեք զինվորին ու դուրս եկել Դոմիկից ասելով, թե դիվերսիա է եղել։ Ինչպես տեսնում ենք, ադրբեջանցի զինծառայողների համար ծուղակ պատրաստած այդ հայ զինծառայողը ինքն է ընկել իր ստեղծած ծուղակի մեջ։